կազմակերպությունը, որը հրավիրել է այս քննարկումը, կոչվում է անվտանգություն և ժողովրդավարություն, երկու հիմնարար արժեքներ. Ցանկացած պետության, ցանկացած հասարակության, բնականոն կենսագործունեության համար։ Մենք ինքներս կարող ենք պարզ մտավարժանք անել և փորձել հասկանալ, թե որքանով են այսօր մեր պետությունում ապահովված անվտանգության և ժողովրդավարության հիմնարար տարրերը։ Այս իշխանության գերեզպաշտությունը բավում է այնքան, որ շարունակի խոսել ժողովրդավարության բաստիոն լինելու մասին, բայց իրենք արդեն երես չունեն կեղծելու և չեն էլ թաքցնում, որ իրենց հիմնարար առաքելությունը, անվտանգությունը չեն ապահովել։ Եվ հպարտորեն և վարչապետը և ազգային ժողովի նախագահն ասում են, որ հաջողել են բոլոր ոլորտներում, բացի անվտանգությունից։ Եթե նույնիսկ հաջողել են այլ ոլորտներում, ինչը բնականաբար այդպես չէ, բայց եթե նույնիսկ հաջողած լինեին, ում են պետք այդ ձեռքբերումները այլ ոլորտներում, եթե ցանկացած պետության հիմնարար գործառույթը, այն անվտանգության ապահովումը, իսպառ ձախողված է։ Ժողովրդավարության մասին էլ խոսք լինել չի կարող, քանի որ ժողովրդավարության կարևորագույն ատրիբուտները, իշխանությունների տարանջատման և հավասարակշռման սկզբունքը, իրավունքի գերակայության սկզբունքը, դատական համակարգի անկախության սկզբունքը, խոսքի և մամուլի ազատության սկզբունքը այսօր հիմնի վեր ոտնահարված են, Հայաստանը երբևէ քաղբանտարկյալների նման առատություն չի ունեցել, ինչպես վերջին մի քանի տարիներին, և դատական համակարգի նման այլասերում, ընդորում ապացուցված այլասերում, և դատավորները իրենք արձանագրում են, որ իրենց վրա կան ճնշումներ, և գործադիր իշխանության ղեկավարը, ինչպես քիչ առաջ նշվեց, կարող է իրեն թույլ տալ այնպիսի լրտիություն, երբ ասում է, կա արդյոք այդպիսի դատավոր, որը ինձ չի լսի, և խորհրդակցությունների անցկացում սահմանադրական դատարանի դատավորների հետ, որի իրավասությունը չունի, երբ դերևս մինչև պատերազմը կառավարությունը հրավիրում դատարանների նախագահներին, նրանց նստեցնում է մի շարքում գլխավոր դատախազի, այն ժամանակ դերևս հատուկ քնչական ծառայության հիմա հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարի, ազգային անվտանգության ծառայության հետ, և ինչ որ դատական վիճակագրություններ է անփոփում, իրականում դժգոհում է կալանքների մակարդակի ցածր լինելուց, և փաստորեն անուղղակիորեն պահանջում է բարձրացնել, մեծացնել կալանքների թիվը, հատկապես իր քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ։ Այսքանից հետո մենք կարող ենք խոսել իշխանությունների տարանջատման և հավասարակշռման սկզբունքի մասին։ Քիչ առաջ նշվեց Նոբելյան մրցանակի մասին։ Նիկոլ Փաշինյանը իրոք հավակնում է Նոբելյան մրցանակակիր լինել, և կարծես թե չի էլ թաքցնում իր հավակնությունները, խաղաղության Նոբելյան մրցանակի մասին է խոսքը, մի քանի ժամ առաջ կառավարության հերթական նիստում նա, ինչպես սիրում է աննախադեպ լինել բոլոր այլ ոլորտներում, հերթական աննախադեպ հայտարարություն է արել, ասելով, որ խաղաղության պայմանագիրը, որի հերթական նախագիծը հայկական կողմը պատրաստել և ուղարկել է Ադրբեջան իր առաջարկներով, ուշադրություն, պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի համար։ Մենք հիշում ենք, չէ՞, մինչև պատերազմը նա տասնյակ անգամ ասել է, որ Արցախյան հակամարտության հանգուցալուծումը պետք է բավարարի Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին և Ադրբեջանի ժողովրդին։ Ավելին, պատերազմից հետո էլ, երբ Արցախի սահմանադրական տարածքի մեծագույն մասը կորսված էր, նա մի քանի անգամ խորհրդարանում ասել է, որ այո, հակամարտության հանգուցալուծումը պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի ժողովրդի համար։ Հիմա Փաշինյանը բարեհաջող փակել է Արցախի հարցը իր համար, ի հեճուկս Արցախի իշխանությունների, հատկապես պետնախարար Ռուբեն Վարդանյանի և 120 000 արցախցու դիմադրության, որոնք բնականաբար որևէ կերպ չեն համակերպվում իր այդ որոշման հետ, ավելի ճիշտ Փաշինյան Ալի և տանդեմի այդ որոշման հետ, հիմա էլ արդեն խաղաղության պայմանագրի մասին է խոսքը, որը պետք է ձեռնտու լինի նաև Ադրբեջանի համար։ Այսինքն տպավորությունն այն է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը և համայն հայությունը, սփյուռքը, տեղյակ է այդ պայմանագրի բոլոր ներկություններին, մեզ ձեռնտու է, մենք մեր համաձայնությունը տվել ենք, ինչպես քիչ առաջ նշվեց, հանրաքվեով հաստատել ենք այդ պայմանագրի տեքստը, հիմա էլ հերթը Ադրբեջանին է։ Հիշում եք Ադրբեջանի առաջարկած 5 կետերը։ Ես ցավալիորեն զրույցի սկզբում և իմ խոսքի սկզբում խոսում եմ անվտանգության, խաղաղության, պատերազմի հիմնախնդիրների մասին և ոչ թե կոռուպցիայի, որը մեր նախանշված հիմնական թեման է, որովհետև ամեն անգամ ցավալիորեն արձանագրում եմ, որ մեր հասարակության համար այս թեման պետք է լիներ գերակա, որ պատերազմում պարտությունը, ավելի ճիշտ պատերազմի հանգեցրած խայտարակ դիվանագիտությունը, ապա և հետ պատերազմյան ավելի խայտարակ, ավելի նվաստացուցիչ, ավելի ստորակարշ դիվանագիտությունը և Ադրբեջանի և Թուրքիայի, նաև դաշնակից ու բարեկամ պետությունների հետ չպետք է ներվեին, բայց մի հրաշքով դրանք ներվեցին և իշխանությունը հաջողեց վերարտադրվել։
Եվ ցավալիորեն ամեն անգամ արձանագրում են, որ եթե հանրային տրամադրություններում հնարավոր է որևէ պատկերացում փոխել այս իշխանության ուղղությամբ, այս իշխանության մասին, ապա դա ցավոք պետք է անել եւ արվում է նախ եւ առաջ սոցիալ-տնտեսական հարթությունում։ Այսինքն մարդիկ համերաշխ են, համաձայն են Արցախի զիջմանը, երկրի ինքնիշխան տարածքի զիջմանը, նորանոր տարածքների կորստին, բայց համերաշխ չեն, համաձայն չեն, օրինակ ասենք տարբեր սոցիալ-տնտեսական վատթար ցուցանիշների հետ։ Կարող են նույնիսկ դրա հետ համերաշխ լինեն, կարող են նույնիսկ դրա հետ համաձայն լինեն, որովհետև մոտ 5 տարի իշխանության, իսկ դրանից առաջ ընդդիմության օրոք այս իշխանության կարկառու ներկայացուցիչների տարած հետևողական քարոզը տվել է իր պատուգները։ Ամենաարդյունավետ ռեսուրսը, ապելության ռեսուրսը հաջողվել է ներդնել աննկատ կերպով մարդկանց գիտակցության մեջ եւ համոզել, որ այո, օրինակ նախկին օլիգարխներից վերցված առանձնատները բաշխվում են ժողովրդին կամ այդ դղյակները նվիրվում են ժողովրդին։ Ոչ մի պարս հարցադրում չի անում, ով է գնում այդ դղյակները։ Եթե պետությունը դրանք ազգայնացնում է, այսպես ասած, պետականացնում է, հետո վաճառում է, չէ՞, դրանք։ Ինչ պիտի անի պետությունը այդ դղյակները, ովքեր են գնում այդ դղյակները։ Նարեկ Նալբանդյանը, այս իշխանության սրտի օլիգարխը, որը անարգել ելումուտ ունի ազգային ժողով պարսումը եւ մի քանի տարվա ընթացքում 100 միլիոնավոր դոլարներ է կուտակել, թե այն օլիգարխը, որը ամենաշատ քննադատության է ենթարկվում Նիկոլ Փաշինյանի կողմից եւ նրան սպանության մեղադրանք էր ներկայացվում Մոսկվայում, իսկ հիմա կարծես թե բավական հարմար է զգում իրեն եւ որևէ խնդրի չի հանդիպում, քրեական գործ չկա նրա նկատմամբ եւ այլն։ Մենք խոսում ենք կոռուպցիայի մասին, լավ չպատկերացնելով, թե դա ինչ է, եւ այն ինչեցնելով հասարակ կաշառակության մակարդակի։ Եվ շատ շարքային քաղաքացիներ կարող են այդ խայծը կուլ տալ։ Շատերին կարող է թվալ, որ եթե օրինակ պետական համակարգի որևէ միջին կամ միջինից ցածր ուղակում, ասենք անձնագրային ծառայությունում, կադաստրի կոմիտեում կամ որևէ այլ ստորաբաժանումում իրենից կամ կաշառք չեն ուզում եւ կամ էլ այդ կաշառքի գնացուցակն է փոփոխված, ապա կոռուպցիան հաղթահարված է։ Քիչ առաջ նշվեց, որ իր իշխանության գալուց շաբաթներ անց Փաշինյանը ասաց, որ Հայաստանում այլևս համակարգային կոռուպցիա չկա, այն հաղթահարված է։ Իսկ ընդամենը 8 օր առաջ կառավարության նախավերջի նիստում Փաշինյանը արձանագրեց Հայաստանի պետական կառավարման համակարգում տոտալ կոռուպցիայի արգայության փաստը, ընդ որում նույնիսկ թվարկեց այն երաժշտությունները, որտեղ դրանք կան։ Սննդի անվտանգության պետական կոմիտե, ծառայություն, Սննդի անվտանգության տեսչական մարմինը հիմա կոչվում, Երևանի քաղաքապետարանի դեպս վարչական շրջաններից մեկի քաղաքապետարանի մի քանի գերատեսչություններ, նախարարություններ, տեսչական մարմիններ եւ այլն։ Բայց նույնիսկ առանց այդ արձանագրման մենք կարող ենք դատողություններ անել քաղաքական եւ տնտեսական կոռուպցիայի մասին, մամուլում արված, բայց ցավոք այդպես էլ որևէ քաղաքական եւ իրավական հետևանք չունեցած հրապարակումների փաստերով։ Օրինակ, եւ 2018-ի եւ 2021-ի արտահերթ խորհրդանական ընտրություններից առաջ իշխանության կողմից քանիցս խոստում է հնչեցվել, որ բիզնեսը եւ քաղաքականությունը պիտի տարանջատվեն, որ ինքնին հրաշալի գաղափար է, թեև ամբողջապես իրագործելի չէ որևէ երկրում։ Սկսած ամենաժողովրդավար Միացյալ Նահանգներից տեղամենախոշոր բիզնեսմենը Թրամփը տևական ժամանակ ղեկավարում էր այդ երկիրը։ Բայց եթե տրվում է այդպիսի խոստում, որը ընդհանուր ներիշխանական պարակտում է առաջացնում, եթե հիշում եք, Տիգրան Աբինյանը համամասնական ցուցակ չընդգրկվեց, որովհետև այնտեղ նաև Խաչատուր Սուփյասյան կար։ Բայց ամենախոշոր օլիգարխները հայտնվեցին համամասնական ցուցակում եւ այսօր փայլում են իրենց թրքասիրության քարոզներով։ Գնում են անդիմադիր խմբակցությունների հրավիրած խորհրդանական լսումներին եւ այնտեղ սադրանքներ են հրավիրում։ Հիմա հարց, որն էր նրանց ազգային ժողովի պատգամավոր դառնալու իմաստը։ Ինչ նպատակ էին իրենք հետապնդում, իրենց բիզնես շահերը սպասարկել է խորհրդարանում։ Չէ՞ որ տրամագծորեն հակառակի մասին էր խոսք տրվում 2018-ին, ապա եւ 2021-ին։ Ինչու է արվում այդպես։ Պարտիվավճարների թեմայի մասին շատ է խոսվել, բայց կա մի թիվ, որը շարունակաբար պետք է հնչեցնել։ Ամեն տարի պետական բյուջեով գումարային ծավալով 100 միլիոն դոլար է նախատեսվում ամբողջ պետական համակարգի աշխատակիցների պարգևավճարների համար։ Դուք պատկերացրեք, սա ինչ հսկայական թիվ է, 100 միլիոն դոլար։ Ընդ որում այդ պարգևավճարները հիմնականում բաժանվում են համատարած, այսինքն կապչուրի մարդը ինչ արդյունավետությամբ է աշխատել, աշխատել է առհասարակ, թե ոչ։
Պարզվում է, երբ ինչ-որ պատվիրակություններ այցելում են խորհրդարան և ազգային ժողովի պատգամավորներին չեն գտնում իրենց աշխատանքային ժամին, նրանց բացատրում են, որ պատգամավորների աշխատանքային գրաֆիկը ճկուն է, իրենք կարող են չգալ աշխատանքի շաբաթներ շարունակ, իրենք կարող են չլինել լիագումարի նիստերին, մի բան, որից Նիկոլ Փաշինյանը այդքան նեղսրտում էր ժամանակին և ցույց էր տալիս դատարկ պատգամավորական աթոռները. Իրենք կարող են շաբաթներով գնալ էկզոտիկ երկրներ գործողումների բավական շռայլ օրապահիկներով, և միակ արդյունավետությունը այդ գործողումներից մնում են նրանց Instagram-յան, ասենք, լուսանկարները Կանադայից, Հարավային Կորեայից և այլ շատ էկզոտիկ և թանկ երկրներից, մեր բոլորի հաշվին, արդյունավետությունը սրանով է չափվում։ Այս ամենը քաղաքական և տնտեսական կոռուպցիա է։ Բավական է նաև քաղաքացիական պայմանագրի խմբակցության կազմը, ընդ որում և 2018-ի դեկտեմբերին և 2021-ի հունիսին արտահերթ խորհրդանական ընտրությունների արդյունքներով, որ գտնենք կոռուպցիա հասկացության հանրագիտարանային բնույթի բոլոր նկարագրիչները այդ խմբակցության կազմում, սկսած հովանավորչությունից, նեպոտիզմից, վերջացրած խնամից անոթ բարեկամ հայտնի սկզբունքով, երբ վարչապետի և նրա տիկնոջ ազգականները, նաև նրա տիկնոջ նույնիսկ ազգականը, դառնում են պատգամավոր, որ արժանիքի համար, որպես ինչ, այդ սկզբունքով է ձևավորվում քաղաքական թիմը։ Ես կարծում եմ մեր լրագրողներիս, հասարակական գործիչների, ընդդիմադիր դաշտի առաջնահերթ առաքելություններից մեկը կոռուպցիա հասկացության ամբողջական ծավալի բացատրումն է մեր ժողովրդին, և այն ընդլայնելն է պարզ կաշառատության մակարդակից ավելի շատ դեպի քաղաքական կոռուպցիա, երբ այո վարկով հեռուստացույց գնաց արտաքին գործերի նախարարը կարող է իրեն թույլ տալ մոտ 300 000 դոլարանոց առանձնատուն կառուցել։ Ընդհանրապես 3 հրապարակում եղավ, որ հերթական ԿՊ-ական պատգամավոր, նախկին գեներալ, մի շքեղ առանձնատուն է կառուցում, և ցավոք սրտի այդ մասին լուրերը լրատվամիջոցների բացարձակ մեծամասնության էջերում, եթերում չեն երևում։ Ստացվում է այն, ինչ չեր ներվում, ինչպես հայտնի ասույթում է ասվում, չեր ներվում եզին, կարելի է զերսին։ Այն բոլոր արատավոր երևույթները, որոնք մեր հասարակության մեջ եղել են տասնամյակներ շարունակ, և որոնց մասին անդուլ ահազանգերը հնչեցրել քաղաքացիական հասարակություն կոչվածը, իրականում հիմա արդեն ակնհայտ է, որ բացահայտ գործակալական ցանցը, այսօր ոչ միայն լուր է այդ ամենի և շատ ավելի ցցում իրավախախումների դեպքում, այլև պաշտպանում է դրանք, արդարացնում է դրանք, և ստացվում է այս մարդկանց նպատակը փաստորեն սոցիալական արդարության վերականգնումը չէր, այս մարդկանց նպատակը քաղաքացիական իրավունքների համար պայքարը չէր, մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների համար պայքարը չէր, այդ շատ պարզ քաղաքական նպատակ էր, իշխանապողություն և վերջ, օգտվել այն բոլոր բարիքներից, որոնք հասու չէին, երբ նրանք ընդդիմություն էին, ավելին չարաշահել այդ իշխանությունը, չարաշահելով օգտվել այդ ամենից, չարաշահել վստահության այն ռեսուրսը, որը առկա է քո իշխանության նկատմամբ, օգտվել այն թույլ հանրային վերահսկողությունից, որը առկա է քո նկատմամբ ցավոք սրտի, այդ հանրային վերահսկողությունը առ այսօր, այս իշխանության 5-րդ տարին է լրանում, բայց առ այսօր պահում են հավանաբար մեկ ձեռքի մատների վրա հաշվվող լրատվամիջոցներ և գործիչներ։ Այն լրատվամիջոցները, մեր այն գործընկերները, այն իրավապաշտպանները, այն հասարակական կազմակերպությունները, այն ընդդիմադիրները նույնիսկ նախկին և միգուցե ներկա, որոնք աղմկում էին առավոտից երեկո նաև միջազգային կառույցներում նախկին որևէ իշխանության կոռուպցիոն հիմքերի մասին, այսօր կամ լուր են և այս իշխանության հետ են, և կամ էլ ավելի վատ է, արդարացնում են այդ ամենը և շարունակաբար այդ նախկին ներկա հակադրության մեջ փորձում են քաղաքական շահաբաժիններ գործել։ Սա ամենաանընդունելի գործելակերպն է և հերթական անգամ վկայում է, որ այսօր իրական քաղաքացիական հասարակության շատ քիչ գործում ակտորներ են մնացել, որոնք պետք է ամեն կերպ ճեղքեն լրության պատը և փաստորեն կռիպտան նաև ցավոք սրտի մեր գործընկերների մի մասի անընդունելի անդարբերության դեմ, երբ հրապարակում է ենթադրյալ կոռուպցիոն հանցագործության մասին մի փաստ, բայց դա լրացվում է, ասենք, բավական շռայլ պետական վատնումներ թույլ տվող հանրային կապերի և տեղեկատվության կենտրոնի կողմից սնվող տարբեր յութուբյան էջերով, ֆեյքային ֆաբրիկաներով,
որով կարոզվում է, որ օրինակ, ասենք, հայկական արբանյակը կործանեց Բաքուն, այն անցավ ջրի տակ, Ալիևը սպանվեց, Նախիջևանը ազատագրվում է, եւ նման ողորմելի թեզերով հաջողվում է մարդկանց մի մասին շեղել արտնին կարևորագույն օրակարգերից։ Դրանք դերևս ցավոք մեր հասարակության մի մասի համար աշխատում են։ Եվ սա մեզ մղում է նաև վերաիմաստավորելու 2018-ի իշխանապողության ամբողջ իմաստը, որովհետև բնականաբար չարժե մեղադրել այն մարդկանց, որոնք հանուն ավելի լավ ապագայի դուրս են եկել փողոց, դա շատ ընդունելի եւ հասկանալի պահանջ է։ Եվ պետք է հիշել նաև, որ քաղաքական դաշտի բացարձակ մեծամասնությունը այն ժամանակ աջակցում էր այդ հեղափոխական խմբակին, բայց եթե հիմնական մոտիվը սոցիալական արդարության վերականգնումն էր, ապա կրկնակի երիցս բազմապատիկ ավելի շատ պետք է լիներ հանրային վերահսկողությունը եւ հաշվետվողականության պահանջը այն իշխանախմբի նկատմամբ, որը գալիս էր սոցիալական արդարություն հաստատելու համոզմունքով։ Հիշում եք, չէ՞, Նիկոլ Փաշինյանի աջակիցների ամենահայտնի փաստարկը, որը պետք է այսօր նրանց հիշեցնել, եթե նրանք մի չարաշահում թույլ տան, մենք ինչպես հեռացրինք նախկին իշխանությունների։ Բայց չեք տեսնում այդ չարաշահումները, բազմապատիկ ավելի շատ։ Չեք տեսնում իշխանության ամեն գնով պահելու մոլուցքը, ընդ որում արդեն մեր անվտանգության հաշվին։ Ոչ միայն մեր սոցիալական ապահովության եւ մեր բարեկեցության, այլ մեր անվտանգության, մեր բոլորի անվտանգության։ Այս պարզ հարցադրումներն է, որ ըստ իս լրագրողական եւ քաղաքացիական հասարակության առողջ հատվածը պետք է շարունակի վերհանել, հարցադրումներ եւ հարցապնդումներ ձևակերպել եւ հնարավոր բոլոր մակարդակներում, սկսած խորհրդարանական լսումներից կամ ազգային ժողով կառավարություն հարցով պատասխանում անդիմադիր պատգամավորների ելույթներից, մինչեւ ին գործընկերների լրագրողական համայնքի հարցադրումներ, հարցազրույցներ, հարցախույզներ շարունակաբար պետք է արձակցի, այնքան մինչեւ սառույցը տեղից շարժվի, մինչեւ հնարավոր լինի այս իշխանությունը բերել հանրային պատասխանատվության դաշտ, մինչեւ նրանց գործնականում կարողանանք հասկացնել, որ շատ ավելի աններելի են իրենց կողմից այն նույն հանցագործությունները, որոնց դեմ իրենք տասնամյակներ շարունակ ելույթ են ունեցել, ընդ որում նույն Transparency-ի հակակոռուպցիոն հերթական համաժողովի ժամանակ 2019 թվականին Նիկոլ Փաշինյանը ինքն է ձևակերպել, որ իր համար կրկնակի անընդունելի է իր դիմակիցների կողմից որևէ կոռուպցիոն հանցագործության կատարումը։ Եթե իր համար կրկնակի անընդունելի է, ապա ուր է հանրային պատասխանատվության այն դաշտը, որը ձևավորված է հաստատի քաղաքական կոռուպցիայի ասպետների կողմից իր դիմակիցների։ Ալեն Սիմոնյանի եղբոր, թե Խաչատուր Սուքիասյանի եւ ոստիկանության կամ այլ պետական մարմինների միջև բարբերաբար կնքվող պայմանագրերի, թե հազարումի այլ դրվագների, որոնց մասին գրեթե ամեն օր հաղորդումներ են լինում եւ մնում են անհետևանք։ Մեր իրավապահ համակարգի ղեկավարներին նայեք, ովքեր են նրանք։ Գլխավոր դատախազը ունի բավարար ինքնուրույնություն, բավարար խիզախություն, բավարար արդարամտություն քրեական հետապնդում սկսելու բոլոր այդ դեպքերի հանգամանքով։ Գլխավոր դատախազը կառավարության ուստում վարչապետին զեկուցում է, որպեսզի վերադասի, երբ նա սահմանադրական առանձին եւ ինքնաբավ ինքնուրույն մարմնի ղեկավար է։ Այսքան ենթադրյալ կոռուպցիոն հանցագործությունների մասին է խոսվել, որով է ընդհացք տրվել, որով է քաղաքական եւ առավելևս քրեական պատասխանատվություն սահմանվել դրանց մեղավորների համար։ Երբ իշխանության 3 թևերի եւ փաստորեն իշխանության սահմանադրական բոլոր մարմինների ինքնորոյնությունը ամբողջապես խաթարված է, դրամագծորեն հակառակ սկզբունքով է գործում, երբ կրկնում եմ, վարչապետը կարող է իրեն թույլ տալ գնալ սահմանադրական դատարան խորհրդակցություն անցկացնել այդ դատարանի իր խմբակցության կողմից նշանակված դատավորների հետ եւ տալ քաղաքական ցուցումներ։ Երբ սահմանադրական դատարանի դատավոր է նշանակվում մեկը, որը առավոտից երեկո քաղաքական հայտարարություններ է անում, եւ դատավոր նշանակումից հետո նա շարունակում է զբաղվել փաստաբանական գործունեությամբ, ոտնահարելով սահմանադրությունը դեռ հերիք չէ, իր ամուսինն էլ ընդունում է իբրև սեփական վարորդ։ Սա կոռուպցիա չէ, այս մասին չպետք է խոսել, սա պետք է ներվի։ Սահմանադրական դատարանի զախման օպերացիան այսօր քչերն են հիշում, ավարտվեց 2020 թվականի 44-օրյա պատերազմի ուղին։ Արման Դիլանյանը սահմանադրական դատարանի նախագահ նշանակվեց 2020-ի հոկտեմբերին, երբ պատերազմ էր ընթանում,
Իսկ դրանից առաջ 1.5 տարի շարունակ իշխանությունը զբաղված էր սահմանադրական դատարան օպերացիայով, եթե հիշում եք, COVID-ի սկզնական փուլում նույնիսկ հանրակրվեր նշանակված։ Այս մարտիկ սահմանադրական դատարանի դատավորներին փոխելու համար սահմանադրության անցումային դրույթների մեկ հոդված փոխելու համար ամբողջ երկրով շրջում էին եւ հանրակրվեր էին անում, վարակել տարածում էին։ Բայց պետության սահմանների փոփոխման, սահմանների զիջման որոշ տվյալներով մինչև 1000 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի զիջման դեպքում հանրակրվեր չեն անում։ Երբ Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխության հետ կապված ցանկացած հարց լուծվում է բացառապես հանրակրվերով, իսկ մեզնից որևէ մեկը նման թույլտվություն չի տվել այս վարչախմբին փոքրացնել մեր սահմանները, այլ չասած Արցախի հարցով գնալ օտար զիջման, մի բան, որը ընդունում էր հենց Փաշինյանը, երբ մինչև պատերազմն ասում էր, որ ինքը իրավասում չէ բանակցելու Արցախի անունից, իսկ հիմա ում անունից է բանակցում, որպես ինչ է խոսում Պրահայում 2022-ի հոկտեմբերին, ում անունից է բանավոր ապա եւ գրավոր համաձայնություն տվել Արցախի ամբողջական զիջման այն ադրբեջանի կազմում թողնելու։ Սրանք հարցեր են, որոնց շուրջ մեր հասարակության ուշադրությունը պետք է առավոտից երեկո պահել զգոն, անհրաժեշտության դեպքում այն ձևակերպել քաղաքականապես և մղել ճիշտ գործողությունների։ Այդ ճիշտ գործողությունների կազմակերպման պեր է իհարկե քաղաքական ընդդիմությունն է։ Մեր գործը հանրային վերահսկողությունը օրվա իշխանության նկատմամբ բացառապես արդյուն պահելն է։ Ստացվել է այնպես, որ Արնվազանին և Տիկին Զորաբյանի օրինակով կարող եմ ասել, ես իբրև լրագրող, Տիկին Զորաբյանի իբրև նախին պատգամավոր, բավականաչափ ընդդիմախոսել ենք նաև նախին իշխանության, այդպես է ստացվել, որովհետև լրագրողի կամ ընդդիմադիր պատգամավորի դերը որևէ իշխանության կցորդ դառնալը չէ, բայց նաև ստացվել է այնպես, որ երբ համեմատության մեջ ես դնում որևէ նախին իշխանության, ոչ միայն հենց նախին իշխանության, և գործողի կառավարման առանձնահատկությունները, սինիզմի և լեկտիության մասշտաբը և անվտանգության գոյությունը ու անվտանգության իսպար բացակայությունը, ապա ամեն ինչ խոսում է ի վնաս այս իշխանության։ Հետևաբար պետք է երիցս ավելի շատ ձայն բարձրացնել այն բոլոր աղաղակող, ճչացող և ցցում իրավախախումների ենթադրյալ հանցագործությունների մասին, որ կատարվում են այսօր, և նաև դրա շնորհիվ հասնել քաղաքական փոփոխության այնպես, ինչպես հաջողեց այս իշխանությունը հասնել քաղաքական փոփոխության, այդպես էլ շատ հաճախ փաստորեն չէ հիմնավորված և չափածուցված իրենց իշխանության 5-րդ տարում մեղադրանքներ ներկայացնելով տարբեր քաղաքական գործիչներին։ Առայժմ այսքան, շնորհակալ եմ։